Parev tezdigin. Parev, գրնամոք տագարլլան։ Ուզեմ պրընտին, քանի պարայի գնենգոր։ Ներողություն ժամատրություն ունիք։ Չամ, չիքի իմա ժամատրությունից երեգերենք, մենք աստարիք է վեր ժամատրությունից է։ Ոկե, ինչ տեսակ օգնություն գուզեի գալ։ Ուզեմ քանի պարայի մեկ պլենտը ունելը։ Իմպլենտը $2,100 է։ Օ, դունգարնենք, որ ինչ վերադգի լալիկ բան չէ, չեմ գնա դարադարդ տրա։ Ես չտիզեմ մարդեմ, չեմ բաստը գրգորգի, վերջին կիմ մսեք ինչի, վերջին։ Չեմ կիդեր, բժիշկին էտ պետք է խոսին, պայց 2,100 է մեր կինը։ Չարում, չի կետ ուն այնի գայի մամենք, ոդար չեք մեկ, մեմ ու դոքտորներ թխոսե, վերջին կինը, կանի իգնե։ Այո, մեդիկալ։ Մեդիկալը չի պիտի կոցե, բարոն ասոր ձախսերը։ Մեմը չես խոր դոքտորներ պաններ։ Կաղափար ունի մեդիկալը չի պիտի կոցե։ Անանքենի, քանի պարայի գնե ինչի, վերջին կինը լսե ինչի։ Կորջիկները կարևոր չէ, ինչ կորջիկ ըլլան է ելլա, յանի երգանանեք մակուրած ըլլան է գլլա, մինակ արժան տողոլլա։ Եթե չմակրենք նե 1,700-ի գրնան գնել։ Ջարամ, գենե արպասատ պարայ ադող, ջարամ, վերջին կիմը դասպիտի ինչ, ատիցե մենք չենք կնադարիք, նե ասխադավորը չիտիզի մարդենք մենք վաստակ չունիք գիտանք, չող տտպրություն է, բետ չունի մեզ տմրեցունելու, վերջին կինը թե ընսե ինչի, կանի պարագնե։ Շտմրեցնենք նե 800-ն 1,000-ի գնե գարի է։ Ադացելնա, ադացելնա, չատ պարայ, չատ, քիչ պարայ, ես կամ ունիմ, ուզեսը աչ կամ ու թողնե, նայի կամըլ միասին պերած եմ ես, արժան ըլադի։ Ուրեմն 200-ի գնենք։ Ոկե, անակենը գնիկի սետամ դանիսպի շրլամ կացեմ, գնիկ, ուր ես։ Բերի գնիգս, աղորի գնիգս բերի, էկ ունայք գնիգ։ Ես դա չեմ ասկնարամա, ծեջ գստվի։ Ահ, էկան բարակ կործ։ Հեվե պամմը թողես դա։ Դերը պամմը գա, ու դրման էկ անի։ Այո, կարևոր պանիր չի կարը։ Ահաց, ինչո ազար։ Ասամ Օգնող մը չի կա։ Այչ մի ինենք ասիրունից ունենք։ Լստեր ենք ասպեղը շամ մն է։ Ադրես կսելու, ադրես, ադրես, յանի, դունին ադրեսը դան պիտի։ Այո, ես կրեցի։ Ավիրիմ, սուտ մը կրեցիր բե։ Այո։ Չեմ այսօր։ Ինչ ունիք մամա։ Ախ, մեղոտյում մը գավեցով։ Ինչ ունիք, ես ալ չեմ գիտել։ Ինչ ունիք։ Սրդի պապատում ունում ինչ ունիք։ Ինչ ունիք։ Դոքտոր, ինչ ունիք։ Նա բաղեք չեմ, կարծեմ գիտի մարին պամ մը գլամխար։ Ինչ ունիս դի, եվ առասեմ։ Չեմ կետեր։ Իչմը ատորը եդև գնենք, ոտքերը վեր հանենք, ոտ կուդանք գլավանա։ Ուր մնացին ասոնք, հայդե։ Ուր մնացիք։ Իդի մարանտի։ Հերեք նային։ Հերեք նային։ Ասգնիկը դա չարտնցավ, CPR պետք ես սկսինք, կնա 911 գանչե։ Դոքտոր, ես կուդամ։ Չտանում ես կուդամ։ Ես կուդամ, ինչ չսել ես։ Ես կուդամ պերնաշունչը։ Ոտ ճանմ, ես կուդամ, ես ամուսինն եմ անորի։ Նո, ես կուդամ։ Ես պիտի դամ, ճանմ, ես պիտի
Հարև, ինչպես եք? Շատ արագ եմ, շատ ուրախ եմ, շատ քող մնացի երեկվան կորձեն, գնիս հիմա ընկերուիս բերի, կարևոր, ասորը տրամ կարևոր չէ, մինակ աղոր մակուր կորձրը, տրամ նեց ունոս. Ո, շատ ուրախացա. Մինակ աղոր կորձ կուզեմ. 2100 է, օքեյ։ Այո, այո։ Օքեյ, շատ շնորհակալ ենք։ Բամմջե։ Պլիզ նստեցեք, ցեզի կգանչենք։ Աղոր կուզեմ կորձաս։ Անպայման, անպայման։ Շատ արժան ագրաշն էլ մտանդով։ Ով են էլ դվարձեզի։ Ամուսինոս։ Շատ լավ, ես Ալիմի բոյֆրենդս ամենա սու ոսկի, ջերմակ ոսկի օգտն էլ դվարձ։ Բոյֆրենդ ունիս։ Այո։ Շատ աղմար, շատ աղմար, շատ շատ աղմար։ Ինչու չարմեցակ։ Բարիքի չարմարծուցի։ Հավ քեզի, հագնի, աղ թունար կտնասն է, թունար չէ չեսի սերպ։ Այո։ Հիմա բոյֆրենդս գիտիկաց ես գծանոտացն եմ բողի։ Եվ մինա լամոսինոս գիտիկա։ Ով շատ լավ, ինչ ուրախվի դնլամ, շաշատ միասին ճաշմը գերտան գիրիկ բան, չորսերնիս։ Անի միմ բոյֆրենդս է։ Չգրնար ոլա։ Ինչու։ Չգրնար ոլա։ Այդ ինչու։ Ամուսինոս է։ Վացում դարվան ամուսինոս է։ Ուսկիս մեջը ծամը մտավ։ Իգին օքեյ է։ Ուսս, ուսս, թևս։ Հիմա դոկտորը կանց Սուտեր, մի բախնակ։ Շատ կեշ ծավ գա հոս, հոս կծավի։ Դոկտոր։ Կինձար, որ ամուսինս է, ծավերը պրնեց։